Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Հարգելի գործընկերներ, նոր տիպի կորոնավիրուսի համավարակը շարունակում է մնալ մեր ընթացիկ ամենամեծ պրոբլեմը, եւ կարելի ասել, որ այս պահի մեր մյուս խնդիրները ծագում են հենց այստեղից։ Բանթորոսյան, խնդրում եմ ներկայացրեք վերջին օրվա վիճակագրությունը եւ նոր դեպքերի եւ մահվան դեպքերի եւ նաեւ առողջապահական համակարգի ծանրաբեռնվածության վիճակը։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Նախորդ օրվա ընթացքում, ի դեպ, ըստ տվյալները մենք ամենօր հրապարակում ենք ժամը 11-ին, նույն բանն է հրապարակվելու, ես ուզում եմ նաև հանրության ուշադրությունը հրավիրել։ Եթե կարելի է մի քիչ բարձրին։ Պարոն վարչապետ, նկատի ունեմ, որ այս տվյալները մենք ամենօր հրապարակում ենք ժամը 11-ին, այնինչ որ ես հիմա կասեմ, դա նույն թվերի մասին է խոսքը։ Ուրեմն 3 էլի ունեցել ենք վատ իմաստով ռեկորդային բացարձակ թիվ, 771 նոր դեպք, կատարված 2336 հետազոտություններից, տոկոսի առումով ընդհանուր թվի մեջ կրկին տատանվում է նոր դրական դեպքերի թիվը 30%-ի շրջանակներում կատարված հետազոտություններից։ Այսինքն այդ իմաստով կարծես թե վիճակը չի փոխվում, սակայն հաշվի առնելով, որ բացարձակ թիվը ինքնին շատ կարևոր է բուժօգնության հասանելիությունը ապահովելու տեսանկյունից, միևնույն է, իրավիճակը մնում է լարված, թեկուզ կայուն, բայց լարված։ Իրավիճակի առումով հոսպիտալիզացիայի մենք ունենք բավական բարվոք վիճակ, ինչպես վերջի մի քանի օրերին, կիրակի օրվանից սկսած։ Առավոտյան ժամը 9:00-ի դրությամբ ունենք ընդամենը 51 քաղաքացի, որ կարիք ունի տեղափոխման կորոնավիրուսային հիվանդությամբ զբաղվող հիվանդանոցներ, որոցից ընդամենը 2-ն են գտնվում տանը, այսինքն մնացած 49-ը գտնվում են այլ հիվանդանոցային հաստատություններում, եւ այս ընթացիկ պրոցեսը, այսինքն այս պրոցեսը միշտ ընթացքի մեջ է, նոր քաղաքացիներ դիմում են, հաստատվում են եւ տեղափոխվում են կորոնավիրուսային հիվանդությամբ զբաղվող հիվանդանոցներ, այսինքն այս իմաստով իրավիճակը լավ է, կարող ենք նաթել լավ։ Զբաղվածության առումով մահճակալային ֆոնդի կարևոր իհարկե մասը դա վերակենդանացման բաժանմունքների զբաղվածությունն է։ Բոլոր վերակենդանացման բաժանմունքներում մի քանի ազատ տեղեր կան, բայց կրկին այդ տեղերի ազատվելը եւ զբաղվելը շատ արագ է տեղի ունենում, այսինքն որպես այդպիսին կարիք ունեցող եւ չստացող քաղաքացի մենք չունենք, սակայն դա չի նշանակում, որ էլի վիճակը ինչ որ առումով բարելավել է։ Ծանր եւ ծայրահեղ ծանր քաղաքացիների թիվը նույնպես կայուն է, տատանվում է 600-ի շրջանակներում, իսկ ավելի կոնկրետ 502 ծանր վիճակում ունենք եւ 113 ծայրահեղ ծանր վիճակում, և թոքերի արեստական օդափոխության սարքերի միացված ունեն 40 հոգի այս պահի դրությամբ։ Երևի այսքանը, պարոն վարչապետ։ Պարոն Թորոսյան, այնը կարևոր հարցեց մեկը, որի պատասխանը պետք է ստանանք, հետևյալն է։ Ասենք օրինակ 10 օր առաջ, 15 օր առաջ, երբ որ մենք ունեինք դրական ախտորոշված ինչ-որ թիվ, մենք գիտեինք, որ իրականում վարակակիր քաղաքացիների իրական թիվը դրանից մի քանի անգամ առնվազն ավել է, տարբեր գնահատականներ էին հնչում 60,000-ից մինչև 100,000 եւ ավելի։ Հիմա թեման, որը այս առումով շատ կարևոր է հասկանալու համար, հետեւյալն է։ Հիմա մենք այս նոր դեպքերը երբ որ ախտորոշում ենք, մենք այդ նախկին վերիմացած 60 կամ 100,000-ի, այսինքն սկզբունքորեն, եթե այդ վիճակագրությունը վերցնենք, սկզբունքորեն, տեսականորեն, մենք կարող ենք մի օրում տեսականորեն 50,000 նոր դեպք ախտորոշել, զուտ տեսականորեն։ Հիմա հարցը հետևյալն է, մենք այս մեր ախտորոշումները ինչքանով են մեր իմացած թվի շրջանակներում, եվ մյուս կողմից ինչքանով այդ թիվը մեծանում, այսպիսի վերլուծություն մենք ունենք, թե չունենք, այսինքն վարակի տարածման առումով եւ վարակի, այսինքն վարակի տարածքի եւ ամբողջականության առումով ինչ գնահատական եւ պատկերացում ունենք։ Պարոն վարչապետ,
Չափը իրականում ձեր նկարագրածը մի քիչ այդքան էլ այդպես չի, որտեղ մենք նույնիսկ եթե ու վերցնենք ու բոլորին հնարավորապես հնարավոր լինի բոլորին նույն օրը հետազոտել, մենք միևնույնն է բոլորին չեն կարող հայտնաբերել, որտեղ վարակված բազմաթիվ քաղաքացիներ կան, որոնց վարակման դեպքը տեղի ունեցել ասենք այսօր, բայց իրա մոտ վիրուսը հնարավոր է հայտնաբերվի 4-5 օրից։ Հետևաբար դա նույնիսկ տեսականորեն հնարավոր չի, ոչ տեսականորեն, ոչ է գործնականորեն բոլորին նույն օրը հայտնաբերել։ Իհարկե տեստավորման ծավալների ավելացումը թույլ կբերի նաև նոր դրական դեպքերի, որոնց հնարավոր է մեծ մասը լինեն ասիմպտոմ և երբեք էլ չհաստատվեն։ Եվ շարունակելով պատասխանել, տեսեք, այդ գնահատական թվի մեջ քաղաքացիներ են, որոնք հիմնականում որևէ սիմպտոմ չունեն, եւ այդ թիվը դուրս է բերվում զուտ հաշվարկելով տարբեր երկրներում ստացված մահացության իրական ցուցանիշները, մահաբերության, երբ որ մենք օրինակ հիմա մեր հաստատված դեպքերի թվի 10%-ս ենք անում, ստանում ենք ասենք 3-ադրության 1.7%, մենք սակայն գիտենք, որ ավելի ծանր տարած երկրներում հաշվարկել են հակամարմինների առկայությունը այդ շատ խոցված բնակավայրերում եւ ստացել են, որ իրականում մահաբերությունը տատանվում է մոտարպես 0.3-0.4-ի սահմաններում, եւ մենք բազմապատկում ենք մեր ունեցած մահերի թիվը այդ տոկոսին, այսինքն դուրս ենք բերում մեծ թիվը ու ստանում ենք այդ 60,000-ը կամ 100,000-ը, հիմա կարող ենք օրինակ այս պահի դրությամբ մեր մոտավորապես 400 կորոնավիրուսային հիվանդությունից մահերից դուրս բերել, դա եթե 0.4-ով հաշվենք, մոտավորապես ստացվելու է մոտ 100,000 է ստացվելու, եթե չեմ սխալվում, 400-ից հիմա հաշվիս չունեմ, որ հաշվեմ, բայց մեծ թիվ է ստացվելու, սակայն այդ թիվը երբևէ եղած դեպքերն են, ոչ թե այս պահին, այսինքն դրանց մի մասը արդեն եղել են եւ լավացել են, դրանց մի մասը այս պահին ունեն, բայց չգիտեն դրա մասին, դրանց մի մասը գիտեն դրա մասին, դա ընդհանուր թիվն է եւ դժվար է ասել, որ մենք հենց այս պահին ունենք 100,000 վարակակիր, մենք ունենք ավելի քիչ, որտեղ դրանց մի մասը արդեն եղել եւ բուժվել են, մենք գիտենք նրանց մասին, այսինքն հաստատված եւ բուժված դեպքեր, դրանց մի մասը էլի վարակվել եւ բուժվել են, բայց մենք չգիտենք դրանց մասին, այսինքն նրանք նաեւ ինքնուրույն լավացել են, եւ ակտիվ վարակակիրների թիվը մի քիչ ավելի դժվար է հաշվել, սա խոսքը գնում է ընդհանրապես եղած դեպքերի մասին մարտի 1-ից հաշված, բայց էլի շարունակելով տարածվածության հարցին անդրադառնալով, մենք որոշ վերլուծություններ ունենք սկսած տարիքախմբային տարածվածությունից, օրինակ ունենք ակնհայտ տենդենս, որ երիտասարդների մոտ հայտնաբերված դեպքերի շրջանում տարածվածության տեմպը չի աճում, ինչքան տարիքը իջնում է, այնքան ընկնում է տարածվածության այդ տեմպի աճը, բայց հակառակը ունենք տարեցների մոտ, ինչքան տարիքը բարձրանում է, այնքան տեմպը աճում է, ունենք նաև աշխարհագրական վերլուծություններ, օրինակ ես մի անգամ պարետատան նիստին ասեմ, օրինակ Վանաձոր քաղաքում տեմպը աճել էր վերջի երկու շաբաթվա ընթացքում, Երևանում տարբեր վարչական շրջաններում տարբեր տեմպեր էր, բայց գնում էր կայունացում, կարծես թե Երևանը դառնում է մի մեծ օջախ, որտեվ առաջ մենք ունեինք օրինակ Շենգավիթ եւ Մալացա Սեբաստիա հիմնականում ակտիվ օջախներ, հիմա այդպիսի տարանջատում պրակտիկորեն չկա, եւ այդպես նույնը կարելի ասել տարբեր ինդուստրիաների մասին, ոլորտների, մենք գիտենք, որ մեր հիմնական պրոբլեմները եղել են մեծ բռնկումները, վերջի շրջանում կարծես թե նման մեծածավալ բռնկումներ չկան, ամեն դեպքում ասենք 500 կամ 1000 մարդու վարակ որևէ հաստատությունում, եւ այս առումով կարելի ասել, որ վարակը ամենուր է, եւ մենք ամենուր մեր կանոնները պահելով պետք է պաշտպանվենք դրանից դիմակով, սոցիալական հեռավորությամբ եւ ձեռքերի ախտահանումով։ Նոր երեք մենք հանդիպեցինք նաեւ առողջապահության համաշխարհային կազմակերպության ներկայացուցիչների հետ, եւ ըստ էության արձանագրեցինք, որ այսօր մեր կողմից առաջարկող երեք կանոնները կամ կանոնների երեք գագաթնակետերը հենց այն է, ինչ աշխարհում ցույց է տվել իր արդյունավետությունը, եւ խնդիրը այստեղ կարգապահության մեջ է, խոսքը դիմակ կրելու, սոցիալական հեռավարություն պահպանելու եւ ձեռքերը ախտանելու կանոնների մեջ է։